Ողջույն, ձեզ հետ կինոթատրոն հաղորդաշարն է, որը վարում ենք թատերագետ Տիգրան Մարտիրոսյանը եւ կինոգետ Սեկ Կիրակոսյանը։ Այս անգամ անդրադառնալու ենք համազգային թատրոնում ներկայացված թատերայնացված ընթերցանությանը Էժեն Իոնովսկոյի «Դասը» պիեսի հիման վրա։ Մինչ գրական հենքի առանձնահատկություններին անդրադառնալը կուզեի խոսեի ընտրված ձևաչափին պիեսը ներկայացնելու, որովհետև թատերայնացված ընթերցանությունը ըստ էության մարդուս խաղային մղումների դիալեկտիկ բնույթն է հստակում եւ ապացուցում մեզ համար։ Բացատրեմ թե ինչու։ Մենք դրամայի պատմությունից գիտենք, որ գոյություն է ունեցել լիսեդրամա կոչվածը, այսինքն դրամա, որը ընթերցանության համար է, ընթերցանության դրամա կամ կարդալու դրամա ասում են այդ տեսակին դիալոգաձև երկեր են, որոնք հեղինակները չեն գրում բնավ բեմում խաղացվելու համար, այլ զուտ ընթերցանության համար։ Պարզապես խաղային մղումը նրանց տանում է դրամատիկականության, այդ գոնե տեքստը կառուցել այդ խաղարկման ձևվածքով, որովհետև ուզես թե չուզես դիալոգաձև տեքստը ինքը խաղարկայնություն ունի իր մեջ, որքան էլ որ չեն նախատեսում։ Հիմա գանք վերադառնանք համազգայինի ընտրված ձևաչափին։ Սա մի դերասանական պրակտիկա է վերջերս Եվրոպայում բավական առաջխաղացում ունեցող, վերցում է որևէ պիես, առաջադրվող հանգամանքներին փոքր շատ է համապատասխանող հակու կապով կերպարներ են լինում, միզանսցենային գրեթե նվազապաշտություն, մինիմալիստիկա եւ տեքստի առարկայականացում, այսինքն տեքստի ընթերցանության ոչ միայն աֆեկտիվ են դա անում, այլ թղթով տեքստը դրված է, կարդում են, ինչն են իրենք արտահայտչակերպ դարձնում, գրականության հետ հարաբերման process-ը։ Այսինքն, եթե լիսեդրամայում գրականությունն էր դրամատուրգիականացվում, դրամատիկականացվում, թատերայնացված ընթերցանության մեջ գրականացվում է ավելի։ Սա խոսում է արվեստի պատմության մեջ արվեստագետի մղումների մասին, որ մարդուն դիալեկտիկ օրինաչափությունը մղում է, թելադրում է հակամիասնական ձևաբովանդակային հակամիասնականությունների գնալ։ Սա այդ մասին է խոսում։ Ըստ էության, ինչը կարծում եմ այն պատճառով է, որ նա փորձում է իր գաղափարաուզական հավասարակշռությունը կամ վերագտնել, կամ վերաիմաստավորել արվեստի տիրույթում։ Դրանք են ներքին թելադրանքները։ Տիգրան, կարծում եմ մենք գործ ունենք մաքուր թատրոնի հետ, ինչքան էլ որ ասենք ավելի շատ գրականություն է, հա, ընթերցանություն է, այդ պայմանականությունները, չի, միզանսցեն ավելի աղքատիկ է, այսինքն ռեժիսորական լուծումների կամ գործողությունների առումով, այնուամենայնիվ երբ որ դիտարկում ենք օրինակ դերասանների խաղը կամ այն պայմանականությունները, որ կար, հա լույսը անջատել, միացնելը, դրա միջոցով ինչ-որ պահի անհետանալ, հետ գալը, կարծում եմ գործ ունենք մաքուր թատրոնի հետ։ Պայմանական կարող ենք ասել մաքուր թատրոն, որովհետև ինչպես դու ես ասում, շատ թատերային իրենք խաղում են ընթերցանություն նաև։ Ըստ էության սա աբսուրդի դրամա է, այնտեղ գործողություն գրեթե չկա, շատ քիչ է գործողություն։ Դրա համար էլ կինոյում լինելու էր թատերային թատրոնի արտահայտչաձևերի գերակայությունը, որովհետև գործողությունը, իսկ կինոն գործողություն է սիրում։ Ուզենք թե չուզենք, բնույթն այդպեսին է, ձևաբանորեն այդպեսին է եւ գործողություն է սիրում, առավել եւս որ Իոնեսկոն ծռախոս է։ Նա բառախաղի մեծ վարպետ է, դրա վրա է կառուցում ամեն ինչ գրեթե։ Երբ ասեցի, որ ըստ էության նույնիսկ եթե ֆիլմ նկարվեր սրա հիման վրա շատ խիստ էլի թատերական պայմանականություններով լեցուն էր լինելու, մեկ ուրիշ տեսանկյունից էլ ուզում եմ դրան անդրադառնալ, ինձ համար գիրքը երևակայական տարածք է, թատրոնը պայմանական տարածք է, իսկ կինոն ճանապարհորդություն է կանգնեցված ժամանակի միջով ու այդ տեսանկյունից այդ ներկայացման մեջ եւ ընդհանրապես նաեւ գրական հիմքում ժամանակի հասկացություն ինձ համար չկային։ Տարածությունն է ավելի շատ այստեղ գերիշխողը, հա, օրինակ երբ որ դերասանական խաղին ենք նայում, ըստ էության կերպարների զարգացումը ինձ համար ժամանակի մեջ չի։
ինձ համար կերպարների զարգացումը իրենց մեջ է, իրենց տարածության մեջ է։ Ներողություն եմ խնդրում, կարևոր չէ։ Ներողություն դուք ինձ կներեք։ Կարիք չկա, պարոն։ Ոչ մի ներողություն, պարոն, դուք ինչ եք ասում։ Կերպարների հասունացման կամ արտահայտման process-ը կարող եմ ներկայացնել X-աձև, այսինքն եթե Տաթևի կերպարի խաչվող, այո, X-աձև, այսինքն եթե Տաթևի կերպարն ի սկզբանե այդպես շատ ավելի մանկական, ինչ որ անհասկացող, հա, կամաց բացվում են ինչ որ նոր շերտեր նրա մարդկային այդ մտածելակերպի որակների, իսկ ուսուցիչի դեպքում հակառակն է, այսինքն մենք տեսնում ենք ուսուցիչ վեհ կերպար դեգրադացիա է ապրում ու տեսնում ենք թե ոնց է այս կերպարը կամաց իջնում ու հասնում ի վերջո այդ կետին, որը ես առաջարկում եմ չասենք թե ինչ է վերջում տեղի ունենում այն մարդկանց համար, ովքեր դեռևս չեն նայել ներկայացումը սփոյլեր չանելու համար։ Շարունակենք, ասում եմ։ Ես ասացի շարունակենք։ Հետաքրքիր դիտարկում արեցիր ռեպլիկի առիթ ստեղծելով, այսինքն դեգրադացիան կերպարի, վեհ կերպարի ինչպես է տեղի ունենում, պայմանականությունը թատրոնի այստեղ է գործում։ Ձայնի աստիճանական բարձրացումով, երբ որ ինքը ինքնատիրապետումը կորցնում է, բարձր տոներով ձայնը բարձրանում է, ինքը դեգրադացիա է ապրում։ Այս է պայմանականությունը։ Ըստ էության գլխավոր երկու դերասանները, Տաթևը եւ պարոն Հակոբյանը, շատ թատերային էին կարդում դա։ Թատերային խաղում էին իրենց կարդալու process-ը։ Միաժամանակ մյուս կողմից կարծում եմ, եթե նույնիսկ ֆիլմ նկարեինք մենք այս գործի հիման վրա, գրական հիմքի հիման վրա, միևնույնն է դերասանները նույնիսկ ֆիլմում պետք է օգտագործեին թատրոնի արտահայտչաձևերը ավելի շատ, քան օպերատորը, ռեժիսորը կօգտագործեին կինո արտահայտչաձևերը, որովհետև ի վերջո գործը այդպիսին է գրված, հա, այսինքն այդ հոգեբանական զարգացումը, կերպարների զարգացումը կառուցված է հենց այդ ցուցադրելու վրա։ Դե ձևաչափն է այդպեսին, որ առանձնապես մեծ բեմադրական եւ ռեժիսորական լուծումներ ենթադրել չի տալիս։ Շատ մինիմալիստական միզանսցեներ, նվազագույն, այսպես արտահայտչականություն ունեցող միզանսցեններ են լինում։ Ճիշտ է, արտահայտչականությունը եւ միզանսցենները խաղի վրա է, ընթերցողական խաղի վրա է շեշտը դրած։ Համաձայն եմ, բայց նույնիսկ այդ պարագայում ռեժիսորական լուծումների կարիք կարծում եմ ավելի շատ կա, այսինքն ոնց անել, որ երկու հոգու ընթերցանությունը ամեն դեպքում վերածել ներկայացման։ Ինչ են անում Դավիթ Հակոբյանը եւ Տաթև Ղազարյանը։ Նրանք խաղում են այդ տեքստը ընթերցող երկու դերասանի։ Այսինքն այնուամենայնիվ դրանք իրենք չեն, այդտեղ նստած մարդիկ իրենք չեն։ Չենք իմանա։ Դուք իմանաք, որ աշխարհում ամեն բան անսպասելի է։ Աշխուժ պարոն։ Այս պարագայում, երբ որ դու պետք է շատ մինիմալ ամեն ինչ անես, այդ արտահայտչամիջոցներից օգտվես, միզանսցենը բավական մինիմալ միջոցներով կառուցես, ռեժիսորի խնդիրը ավելի բարդանում է ու ավելի այդպես առաջ է գալիս, ոնց անի, որ սուղ միջոցներով կարողանա ստանալ այն, ինչ որ ուրիշը պետք է ստանար, կամ այլ ներկայացման դեպքում պետք է ստանար մեծ բեմում, մեր դեկորացիաներով։ Պարզ եւ կարճ ասեմ, ոնց անի ռեժիսորը, որ դիտարժան տեսիլ կամ արտադրանք ստացվի, թեկուզ եւ ընթերցանության ձևաչափով։ Ընտրում է խարիզմատիկ դերասաններ եւ դերասանի հետ բավական մանրակրկիտ բեմադրական աշխատանք տան։ Դուք եք հարցնել։ Կարող ենք սկսել։ Իհարկե, պարոն, ես ձեր տրամադրության տակ եմ։ Օրինակ, ինչ եք ասում։ Ես եմ տրամադրություն։ Ես ընդամենը ձեր խոնար ծառան եմ։ Նո, պարոն։ Ուզում եմ ուշադրություն դարձնենք պլանների փոփոխության վրա, այսինքն քանի որ երկու գլխավոր դերասանները բավական պես
թատերայնացված արտահայտչականությամբ էին իրար հետ շփվում, այսինքն խոսում էին այն վերջում, դա մեծ դահլիճի վերջում նստած հանդիսատեսին հասանելի լինելու սկզբունքով, չնայած ընդամենը մի քանի շարքեր ու փոքր սենյակում էր արված ընթերցանությունը, այնուամենայնիվ այդ տեսանկյունից անընդհատ իրենք ստիպում էին, որպեսզի իրենց վրա նայեր ընդհանուր պլանով։ Պլանների որոշարկման հաշվարկված կոմպոզիցիայի առումով մեր թատերագետներից Նաիրա Շահրոզյանն է շատ լավ նկատել, որ խոսքի միջոցով տարածություն է ձևավորում Դավիթ Հակոբյանը, երբ որ խոսում է բարձր գոռալով, բարձր տոնով ասելով, Մարիի հետ է խոսում, Մարի նստած է մոտ հեռավորության վրա, ինչպես ես եւ դու, բայց այնպես խոսքի տոնով ինքը տպավորություն է ստեղծում, որ ինքը կամ միջին կամ ընդհանուր պլանում է գտնվում։ Սա եւս տեխնիկական վարպետության մասին է խոսում։ Կանցնել կոնե մասնակի դոկտորանտ։ Այո, պարոն, ես ուզում եմ։ Բայց դա թողեք։ Ինչ անում։ Ինչ հանգիստ թողեք։ Սա ինչ նշանակում։ Ասում էր, որ տարածությունն է այստեղ դեֆորմացված եւ ժամանակի զգացողությունը չկար։ Հնարավոր է արդյոք, որ այս պարագայում, այս ընթերցանության պարագայում ժամանակը տարալուծված էր տարածության մեջ։ Հնարավոր համարում ես այդ վարկածը։ Կարելի է այդպես ասել։ Տարածության, որը ըստ էության նաև դրությունն էր պայմանականորեն։ Բնականաբար, այսինքն ինչքան էլ ասենք ժամանակի բացակայություն կամ ժամանակ ավելի քիչ, ընդ որում ես ասում եի, որ զարգացումը տեղի ունենում ոչ թե ժամանակի մեջ, այլ տարածության մեջ, իրենց կերպարների, հա, ոչ թե ժամանակ չկա, ժամանակ կա, բայց զարգացումը ավելի շատ այդ կերպարը նույնական մնալով ինքը իր մեջ է զարգացումը տեղի ունենում։ Եվ մի հարց էլ, որ ասում էր կինոյում կադրային է ավելի շուտ հաջորդականությունը, կինոն կանգնած ժամանակի մեջ ընթացք է, չէ՞։ Եթե գիրքը երևակայություն է, թատրոնը պայմանականություն է, իսկ կինոն կանգնած ժամանակի մեջ ընթացք ճանապարհորդություն, որը իրագործվում է կադրային հաջորդականությամբ, թատերական պայմանականության մեջ էլ տեսարանային հաջորդականություն է։ Այսինքն ո՞րն է տարբերությունը։ Ժամանակի պայմանական լինելը թե մեկ այլ բան։ Ես զուտ քո զգացողություններն եմ ուզում ինձ համար ճշգրտել։ Թատրոնը այնուամենայնիվ ինչքան էլ լավ խաղան, ինչքան էլ բեմը այդպես լավ աչքերում հագեցած լինի ինչ-որ բաներով, այնուամենայնիվ զուտ իր պայմանականությունների հաշվին ինձ համար առնվազն չի կարող կտրել քեզ այդ տարածքից հանել, որպես այնքան զարգացնի, որ կորցնես որոշակի ֆիզիկական վայրում քո գտնվելու այդ զգացողությունը ու նաև դերասանի գտնվելու որքան էլ ապրումակցես, հա, որքան էլ դու տեղափոխվես այն տարածք, որտեղ ինքն է եւ այլն, բայց կարծում եմ այդ հնարավորության տեսանկյունից մի քիչ թատրոնը կաղում է։ Հիմա կարծում եմ այս մեր հաղորդման դիտողները, ովքեր հիմնական թատրոնի մարդիկ են, այդպես սվիներով հարձակվելու են վրաս, բայց ոչ մենք մի կերպ կդիմանանք։ Շնորհակալություն։ Իսկ կինոյի դեպքում քանի որ նա ցույց է տալիս իրական պատկեր, այսինքն արվեստի տեսանկյունից իհարկե թատրոնը ավելի շահեկան դիրքում է, որովհետև դու պայմանականություն խաղարկելու շատ ավելի մեծ հնարավորություն ունես, իսկ կինոյում, երբ որ դու ունես ռեալ ինչ-որ իրավիճակ նկարելու հնարավորություն եւ դա պայմանականորեն է ցույց տալիս, հավելյալ պետքա բացատրես թե ինչու չես մարդավարի նկարել, այլ ինչ-որ պայմանականություններ ես մտցրել, բացի այդ ժամանակի տեսանկյունից ժամանակը ֆիքսելով, հա, կադր եմ նկարում, 1 րոպեանոց կադր նկարեցի, դա մտավ ֆիլմ։ Հետո մենք անընդհատ դա տեսնելիս, ֆիլմը դիտելիս տեսնում ենք այն ժամանակը, որը մենք կանգնեցրել ենք այնտեղ, ֆիքսել ենք ու անընդհատ այդ նույն կանգնեցված ժամանակն ենք մենք տեսնում։ Թատրոնում դա հնարավոր չի։ Թատրոնում տարածության մեջ ժամանակն անընդհատ է հոսում։ Այսինքն դրա համար ասում եմ, որ տարածության ֆակտորը շատ ավելի կարևոր է։ Այդ տարածության, այդ պահին, այդ տարածության մեջ ոնց ես կարողանում քո ֆիզիկական գոյությունը արդարացնել եւ ծառայեցնել նրան, ինչ որ կինոյում արվում է
տարածության ֆակտորը, քո ֆիզիկական ներկայացության ֆակտորը երկրորդական տեղում դնելով, որովհետև եթե մի տեսանը լավ չստացվեց, կարող ես նորից անել, հետո կարող ես դուբլ անել, հետո կարող ես նորից նկարել, մինչև որ ստանաս։ Այնտեղ տեխնիկական մասով ես ասում, ընթացքի, այսինքն ստեղծագործական ընթացքի տեսանկյունից ես խոսում, որտեղը կարող ես անել։ Ես զուտ տարածաժամանային ձևվածքը արդեն արտադրական process-ի արդյունքի տեսանկյունից եմ ասում, որովհետև նա էլ ունի տարածաժամանային ձևվածք, տարածաժամանակային ձևվածք, թատրոնը ունի եւ նույնիսկ պայմանականորեն է կարողանում եւ անցյալը ներկայացնել, հետո գալ ապագա կամ նոր վերադառնալ ներկա։ Ճիշտ է, բայց դրա մասին էի ասում, որ կինոն ունի ռեալ տարածություն ցուցադրելու հնարավորություն։ Ու եթե ճիշտ է օգտագործված այդ պայմանաձևերը, արտահայտչաձևերը կինոյի, հա, որոշակի որևէ ֆիլմում, ինքը կարող է քեզ կտրել, չգիտեմ, ձեր տանը կամ որևէ կինոթատրոնում կամ որևէ այլ տեղ լինելու զգացողությունից, այսինքն ամբողջությամբ կարող է քեզ քո ուշադրությունը տեղափոխել կինոտարածք։ Թատրոնը այդ առումով ավելի աղքատիկ է եւ դժվար է տանում։ Աղքատիկ չի ասի, բայց կարծում եմ ավելի դժվար դա իրեն կհաջողվի, եթե հաջողվի։ Ամենայն դեպս որովհետեւ այս րոպեին է տեղի ունենում, որովհետեւ շոպեականություն կա կատարման մեջ, որովհետեւ էկրանային տարածությունը կարծում եմ լինելով երկչափ շատ ավելի մեծ հնարավորություն ունի մեր ուշադրությունը իր ներսի եռաչափ տարածություն տեղափոխելու համար, որ զուտ նրա համար, որ ավելի իրական է, չնայած մենք երկչափ ենք տեսնում, թատրոնում եռաչափ ենք տեսնում, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք իրական տարածություն, իսկ թատրոնում պայմանականորեն ներկայացնում են որևէ տարածություն։ Վերադառնանք մեր թվաբանական կուտուձավարի։ Ու երբ որ ասում եմ թատրոնը ավելի շատ պայմանականությունների տարածք է ինձ համար, կարծում եմ Դավիթ Հակոբյանի խաղը գալիս է դա ապացուցելու նաև, այսինքն այդ գերխաղով ստիպում էր, որպեսզի ես ինձ ավելի շատ զգամ այդ տարածության մեջ, այդ խաղը դիտելիս։ Եվ դու ձեր ինչ գործն է ներեցեք, սա ինձ է վերաբերում, եւ ես իմ գործը շատ լավ գիտեմ, ձեր տեղն այստեղ չէ։ Բեմական այդ պայմանական տարածքի, հա, ընթերցանության պայմանական տարածքի մի անկյունում, որտեղ նստած էր աղախինը, ու այդ աղախինը երբ ժամանակ առ ժամանակ, երբ որ լույսը միացնում էր, հա ինքը հայտնվում էր այնտեղ, հետո լույսը անջատում էր ու ինքը կորում էր։ Ըստ էության այդ աղախնի հատվածը ինքը ավելի այդպես միջին պլան կարելի ասել, հա, այնտեղ նա չէր գոռում, բացի այն որ շատ հանգիստ էր խոսում, նաև լուսավորվում էր իր այս հատվածը։ Սեղանը ինքը այդ առումով հետաքրքիր էր, ընդհանրապես կինոյում այսպիսի մի հասկացություն կա, որ մոնտաժ անելիս չի կարելի իրար հետևից դնել օրինակ անընդհատ ընդհանուր պլաններ, հա, կամ անընդհատ խոշոր կամ անընդհատ միջին։ Պետք է դրանք իրար հաջորդեն, այսինքն եթե խոշոր է դրված, խոշոր պլան է, հաջորդը պետքա լինի միջին պլան, հետո օրինակ ընդհանուր, հետո նորից միջին, որպեսզի հետաքրքիր պահվի։ Հիմա այդ տեսանկյունից հավելյալ հետաքրքրություն են բերել ներկայացմանը, երբ որ այդ բացի են, որ մոնտաժը փորձել են մոնտաժ անել, հա, այս հատվածն է հիմա ակտիվ, բեմական տարածքի կամ խաղային տարածքի, հետո այս հատվածն է ակտիվ, հետո լույսը անջատվեց, նորից մոնտաժային մտածելակերպում, մոնտաժի միջոցով գալիս ենք այստեղ։ Բացի այդ տիպի մոնտաժից նաև կար այդ պլանների փոփոխության մոնտաժ։ Ճիշտ դերասան ընտրելը եւս կարծում եմ ռեժիսորի հաջողություններից մեկն է, երբ որ տեղ նկած պահը ռեժիսորը կարողանում է իր մեջի այդ եսասիրական զգացողությունները, որ այս ինչ որ հնարք անեն, որ ասեն ռեժիսորական, այսենց հնարք արել, կարողանում է դրանից հրաժարվի հանուն ներկայացման կամ թատերայնացված ընթերցանության շահի, կարծում եմ դա եւս կարեւոր է։ Ես մի լրացում անեմ քո խոսքին, որ ասում ես ներկայացման ընդհանուր շահից ելնելով, խնդիրն այն է, որ Արմանը դերասան է։ Նա ռեժիսորական կրթություն չունի, պարզապես այդ փորձեր, ինչպես եւ Դավիթ Հակոբյանը կատարում է։
ու սա այս թատրոնին բնորոշ հատկություն է, նույն Նարինե Գրիգորյանը դերասան ռեժիսոր է, թեպետ նա որպես ռեժիսոր ֆենոմենալ երևույթ է, ու այդ ավանդույթը նաև գալիս է դերասան ռեժիսորի գործունեության հենց Սոս Սարգսյանից, հիմնադրից Համազգային թատրոնի, մեծանում մեր դերասանից, այսինքն երբ որ դերասան ռեժիսորն է աշխատում, դե ասում են, չէ, ռեժիսորը առաջնահերթ շատ լավ դերասան նաև պետք է լինի, որ կերպարային զգացողություն ունենա, ճիշտ ուղու վրա դնի դերասանին, կերպարի ներքնահատակը հասնելու եւ հոգեկան որակները դուրս բերելու, պեղելու։ Այդ առումով դերասանի կաշվի մեջ է ինքը շատ լավ հասկանում է դերասանի հետ ոնց պետք է վարվել, ոնց անել շահեկան վիճակում դնել, ռեժիսորական շատախոսությամբ չճնշել դերասանական ներկայությունը, բեմական ներկայությունը դերասանի։ Ու բնականաբար դրական արդյունքը ունենում ենք այդ փոխըմբռնման եւ սեփական էգոն չկարևորելու մասնագիտական բնավորությունից եկող առայն որ դերասաններ են առաջի մասնագիտությամբ։ Ճիշտ ասած, սկզբունքային առումով ես այդ ձևաչափին մի քիչ դեմ եմ, երբ որ դերասանները սկսում են ռեժիսուրայով զբաղվել օրինակ, որովհետև կարծում եմ դրա համար ամեն դեպքում որոշակի կրթություն մտածելակերպ է պետք, ռեժիսորի եւ դերասանի աշխարհ հայացքը ընկալում է բեմի, ինձ համար շատ տարբեր են։ Դրա համար, երբ որ ասում ենք, որ դե եթե դերասանն անողը այդքան շատ ռեժիսուրա չակնկալենք իրենից, համաձայն չեմ, այսինքն անկախ նրանից դերասան անողը թե ռեժիսոր, ես նույն չափանիշներով նույն ռեժիսուրան եմ ակնկալում, հա, լավ ռեժիսուրա եմ ակնկալում, որը կարա նաև լինի հենց այդ իրան մեջ չգցելու ձևով արտահայտված։ Այո, մարդիկ կարողանա սահմանափակել։ Տես, այնպես չէ, որ ես դերասանների շատ ու շատ դերասանների ռեժիսորացավով հիացած եմ առանձնապես։ Ուղղակի այս ձևաչափը ինչ որտեղ, այսինքն առանձնապես մեծ ռեժիսորական ձիրք չունեցող դերասանների, բայց բեմադրական հոտառություն ունեցող մասնագիտության բերումով նման գործունեությունը փոքրի շատ է արդարացնում, որովհետև այստեղ ռեժիսորական շնշող լուծումների, վառ թատերային լուծումների առիթ կարելի ասել չկա, չի ենթադրում։ Դրա համար իրենց համար փոքրի շատ է արդարացված հարթակ է իրենց գործունեության համար։ Դերասանի այդ աշխատանքը շատ լավ կատարված է։ Հատկապես, որ եւ Տաթևը եւ Արման Նավասարդյանը Սոս Սարգսյանի կուրսում են սովորել, իսկ այնտեղ նրանց հետ ուսուցիչը եղել է Դավիթ Հակոբյանը։ Իմացեք եւ հիշեք այդ մասին մինչեւ ձեր մահվան ժամը։ Այո, պարոն, մինչեւ իմ մահվան ժամը։ Ապրեք, գրեք։ Գրեմ։ Հիմա եթե խոսենք արդեն գրական հենքին, դե գիտենք, որ դա անտիդրամա է, ՅՈՆԵՍԿՕ-ն հենց ինքն է իր դրամային այդպես անվանել, աբսուրդի դրաման այդպես անվանել, անտիդրամա, եւ ինչն էր նա համարում անտիդրամա, կոմեդիայի կոմեդիան։ Նա ասում էր ոչ կատագերգություն են իմ պիեսները, ոչ էլ ողբերգություն։ Իմ կերպարները ոչ կատագերգական են, ոչ էլ ողբերգական, այլ ծիծաղելի են։ Իմ թատրոնը ծիծաղելի թատրոն է։ Եվ այս պիեսի վերնագրի տակ առանց երկմտելու ինքը գրել է զվարճալի դրամա։ Ու Արման Նավասարդյանը բեմադրիչը, պայմանականորեն ասած բեմադրիչը, որովհետև թատերայնացված ընթերցանությունը առանձնապես մեծ բեմադրական եւ ռեժիսորական լուծումների առիթ չի ստեղծվում։ Ձևաչափն է դա թելադրում։ Գնացել են հենց դրան։ Շատ է առաջադիմը։ Ինչ ասացի։ Շարունակելով ասենք, որ եւ իրոք ծիծաղելի թատրոնի բերումով եթե տրագիֆարսային ներկայացում եմ ես տեսնում, ամեն ինչ այդքան տխուր չէր լինի, եթե այսքան ծիծաղելի չլիներ գաղափարադրույթի զգացողությունն եմ ունենում, իսկ աբսուրդային ներկայացումների դեպքում, աբսուրդի թատրոնի ներկայացումների դեպքում ամեն ինչ այդքան ծիծաղելի չէր լինի, եթե այսքան տխուր չլիներ գաղափարադրույթի զգացողությունն եմ ունենում, տարբերությունը սրանում է։ Ու բեմադրիչի հետ միասին Դավիթ Հակոբյանն ու Տաթև Ղազարյանն էլ հենց այդ երկրորդի զգացողությունը փոխանցելու միտումն էին իրանք հետամտում։ Սա է իրենց նպատակը, ինչպես էին դա անում։ Օրինակ իրենց ավելացրած այդ հիստերիկ ծիծաղներով, որ աշակերտուին ունենում էր, եւ այլ բաղադրիչներով փորձում էին կոմիզմի տարատեսակների կասկադ ստանալ։ Իսկ այդ կասկադը բերում է կոմեդիայի էֆեկտի։ Այսինքն երբ որ դասավորվում է իրար վրա աստիճանաբար էֆեկտները, տարատեսակ կոմիզմի զգացողությունների էֆեկտները, դա այդ կասկադի զգացողությունն է առաջացնում եւ բերում է կոմեդիայի զգացողություն։
ու օրինակ վրիպական պաթոսով անտեղի բրավոները, որ ինչի ենք մենք ականատես լինում, ապուշություն կարծես լինի։ Մարդը իրան կարծես չհասկացողի տեղա դրել կամ չի գիտակցում, որ ընդամենը շատ պարզագույն խնդիր է, բայց դրա համար այդպիսի պաթոսով բրավո գոչելը հենց դա է։ Իսկ ապուշությունը ինչ է, ըստ էության կոմունիզմի գլխավոր հերթապահ արտահայտչամիջոցներից մեկն է։ Ամբողջ կատակերգության պատմությունից եթե գանք, հերթապահ միջոց է։ Փարիզը որ երկրի մայրաքաղաքն է։ Փարիզը մայրաքաղաքն է Ֆրանսիայի։ Ու բրավո։ Փարիզը մայրաքաղաքն է Ֆրանսիայի։ Այո։ Շատ լավ, գերազանց պատասխան։ Շատ շնորհակալ։ Շատ ավելի մեղմ հումորային տարբերակն է, երբ որ թվաբանության դասընթացի ժամանակ սկսում են բանավիճել կրկնության կոմունիզմի տանելով, նա ասում է 1, ուսուցիչը ասում է 1, աշակերտներին ասում է 2, նա ասում է 1, նա ասում է 2, եւ վերջում այդ բանավեճի վերջում ուսուցիչը իր հաղթանակի վրա վստահ սատանայամիտ չարաճճի ճկմեղանքով մեղմ տոնով ասում է ոչ օրիորդ այդպես չէ, սա է հենց այդ ապուշությունը, ինքը գիտի որ ապուշություն, բայց ինքը իրան սկսում է հիմարի տեղ դնել, սա է ամբողջը, որ հավատարիմ է հեղինակի տված եւ գաղափարադրույթին, եւ հոգեբանական վճիռներին, եւ կերպարային լուծումներին։ Որ թիվն է ավելի մեծ, 3-ը թե 4-ը։ 3-ը թե 4-ը։ Որն է ավելի մեծ։ 3-ը թե 4-ը։ Իսկ ինչ առումով ավելի մեծ բան։ Նույնի հայելադարձային մոդելը կա, այդ ապուշության, երբ որ սկսում է խոսել բառագիտության դասընթացի ժամանակ ֆ հնչյունի հետ կապված ֆանֆարոն, այսինքն կարծես ինքը իբրև թե չի հասկանում, որ նույն բանն է ասում, բայց աշակերտուհին նրան ի վերջո ասում է տարբերությունը չեմ զգում, այստեղ է այդ խաղարկումը, ու սա չէր կարող հասկանալ տարբերությունը, որովհետև թարգմանիչը գնացել է հնչյունականից բացի, այսինքն ֆ-ի այդ հնչյունակ խաղից բացի գնացել է իմաստային խաղարկման։ Ֆրանսերեն տարբերակում բնագրում ֆանֆարոն բառը չկա։ Այնտեղ ֆան, ֆինֆու, այսպիսի ձայնարձակումի նման ինչ որ կարճ բառեր են, անգլերենում էլ է այդպես, ռուսերենում դա չկա, հայերենում էլ ֆանֆարոն միայն։ Իսկ ֆանֆարոնը ինչ է ըստ էության, դա ամպլուա է, մեծախոս քամի փչողի ամպլուան է, դերատեսակն է։ Այսինքն այդ ֆանֆարոնի հետ կապված որ չեմ հասկանում աշակերտուհին ինչ է ասում, ինչ ես քամի փչում, տարբերություն չկա։ Ու ինչու է ասում, որովհետև այս կերպարը ըստ էության ոչ թե ուսուցիչ է, ոչ թե մանկավարժ է, ուսուցչի կերպարի մեջ մտածը, այլ պեդանտ անհաջողակի մեկը։ Բրավո։ Աշուն, այո, հենց աշունը։ Բրավո։ Գերազանց պատասխան։ Չէ՞ որ ինքը ներքուստ ենթագիտակցաբար խաղային բնազդով է առաջնորդվում աշակերտու հետ ունեցած հարաբերություններին եւ ընդհանրապես իր ուսուցչական կարգավիճակում։ Ու դրա նշաններից մեկը կարող ենք համարել, երբ որ ինչ որ մի դրական արդյունք լսելուց հետո, պատասխան լսելուց հետո ինքնահեգնանքի հասնող ձեռնատարած ժեստ է կիրառում։ Սա իսկ ինքնահեգնանքը խաղային դրություն է, որովհետև ինքնահեգնանքի ժամանակ դու քո արժանապատվությունն ես խաղարկում։ Քեզ ծիծաղելի վիճակի մեջ դնելով, այսինքն այդ ապուշություն ասացի տրամաբանությամբ, դու արժանապատվությունդ ես խաղարկում եւ դա բնավ նույնը չէ, ինչ որ օրինակ բազմապատկան Աղուսյակի ահռելի Աղուսյակի անգիր իմանալը լսելու դեպքում կծկվելու հոգեբանական ժեստը, երբ որ ինքը կիրառում է։ Միխայել Չեխովի ասած հոգեբանական ժեստերից է դա։ Այսինքն սրանք տարբեր բաներ են եւ այդ խաղային բնազդը հենց այս կետում է արտահայտվում։ Ինչպես իմացաք, եթե անտեղյակ եք թվաբանական դատողության սկզբունքների։ Շատ պարզ, պարոն, չկարողանալով ապավինել իմ դատողությանը, ես անգիր եմ արել բոլոր հնարավոր բազմապատկումների բոլոր հնարավոր արդյունքները։
Շատ ուժեղ է։ Այս ամենը իհարկե շատ պարզունակ թվար ներկայացնելու դեպքում հանդիսատեսին, եթե չլիներ դերակատարների խաղային վարպետությունը։ Դավիթ Հակոբյանը Նարինե Գրիգորյանի պես, նույն համազգային թատրոնի գեղեցիկի պես տիրապետում է հիպնոսին, խաղային հիպնոսին։ Դա չի բացատրվում։ Դա հասկացվում է։ Միակ մաթեմատիկական ներքին դատողությամբ այն կամ ունենում են, կամ չեն ունենում։ Դավիթ Հակոբյանի մասով օրինակ, որ ասում եմ տիրապետում է խաղային հիպնոսի հմտությանը, օրինակ ինչպես է դատողականությունը, որ կարծես թե վերացական հասկացողություն է, պայմանական ժեստով մարմնականացնում, որ ասում է սա այստեղ է կամ լինում է, իր գլխի վրա ցույց է տալիս եւ փորձում է աշակերտուհու վրա ցույց տալ, բայց զգալով սուբյեկտի անհամապատասխանությունը, որը չունի դատողականություն, ձեռքը միանգամից հետ է քաշում։ Արդյունքն ինչ է լինում, իհարկե այդտեղ իր տոնային վարպետությունն էլ մեծ դերակատարում ունի, որ ճշգրիտ էմոցիոնալ հասցեով է տոնը ընտրում, ընչերանգը, արդյունքում ինչ է լինում, որ մյուս խաղանկերուհուն աղախնի դերակատարին հանդիսատեսի է վերածում։ Նա չի կարողանում իր ծիծաղը թաքցնել։ Ծիծաղը չէ, գոնե ժպիտը թաքցնել։ Անկեղծ ասեմ, ես երրորդ անգամ էի դիտում այդ թատերայնացված ընթերցանությունը եւ դրանից հետո արդեն տեսանյութը հետազոտական դիտման ենթարկելիս էլ երբեմն չէի կարողանում ծիծաղը զսպել։ Խաղանկերոջը հանդիսատեսի վերածելու առումով սա այն նշաձողն է, որ ապացուցում է, որ դերասանական արվեստը զուտ տեխնիկա չէ, այլ հույզերի եւ անձնական անձնավորված հույզերի եւ զգացմունքների իրացման եւ փոխարկման տիրույթ։ Ու միայն այդ պայմանների արկայության դեպքում է, որ արտիստը սկսում է խոսել էմոցիայի համամարտկային լեզվով եւ ավելի քան ինչպես ասացի վստահ եմ, այդ դեպքում է, որ արտադրանքը վերածվում է միջազգային եւ փառատոնային արտադրանքի, ստեղծածը իրեն ստեղծագործությունը վերածվում է միջազգային եւ փառատոնային արտադրանքի։ Ու ժողովրդական արտիստը հենց այն դերակատարն է, այն դերասանն է, ով խոսում է բոլոր ժողովուրդների, բոլոր ազգերին ընկալելի, ընկալուշներին մատչելի էմոցիայի լեզվով։ Սա այն բացարձակ դերասանական նշաձողն է, որը խոսում է էմոցիայի համամարտկային լեզվով։ Ժողովրդական արտիստը ըստ իս պետք է բոլոր ժողովուրդների, բոլոր ազգերի ընդհանուր էմոցիոնալ լեզվով խոսի։ Դա է ժողովրդական արտիստը։ Ոչ օրորդ։ 509։ Ոչ պարոն 508։ Այդ էմոցիայի համամարտկային լեզվով խոսելու տեսարաններից դասական կամ օրինակը կամ վառ օրինակը կարող ենք համարել այն տեսարանը, երբ որ բազմապատկման աղյուսակի պարագայում երբ որ աղջիկը մեծ թվերի բազմապատկումը չափազանց անպատկերացնելի մեծ թվերի բազմապատկումը ճշգրիտ հայտնում է, հակադրվելով նրա ասած ուսուցչի ասած արդյունքին, այդ հաշվարկի ընթացքում ձայնարձակումների եւ դիմախաղի համադրումը յուրաքանչյուր ազգի ներկայացուցիչ նստեցնես հանդիսատեսի կարգավիճակում, անշեղորեն կպատկերացնի, թե ինչ է կատարվում։ Իդեպ այդ հաշվարկում լուցկիներով, լուցկուհատիկներով հաշվարկի տեսարաններում նկատելի է Լուի դե Ֆյունեսի արտահայտչաձևային ազդեցությունը նրա գունապնակում։ Ու դա օրինաչափ է, ազդեցություն բոլոր դերասաններն էլ ավագ սերնդի հանճարեղ կամ տաղանդավոր արտիստներից արտահայտչական ազդեցությունը կրում են։ Մարդը ի վերջո ունի մասնագիտական, կենցաղային եւ այլ հոգեկան միջավայրներ, որոնք ազդում են նրա հոգեկերտվածքի ձևավորման վրա։ Վերադառնանք մեր լուցկիներին։ Ես ունեմ 4 հատիկ, լավ տեսնում եք դրա։ Հատիկ, 3 հատիկ, 4 հատիկ։ Մեկ հատիկ, 2 հատիկ, 3 հատիկ, 4 հատիկ։ Այո, պարոն։ Ես մեկը ետ եմ վերցնում։ Անեմ ենք հատիսի։
Չգիտեմ, պարոն։ Դավիթ Հակոբյանի խաղի մասին կուզենայի առանձին խոսել, կարծում եմ հասունացումը կերպարի, այսինքն եթե դա վերցնենք որպես ուղիղ գիծ կամաց զարգացող, մի քիչ շուտ է տեղի ունենում։ Այդպես չէ։ Այսինքն այդ իհարկե ի սկզբանե ինքը գոռում է, իհարկե բարկանում է, բայց այն բարկացածությունը, որ մենք տեսնում ենք սկզբում եւ վերջում, դրանք խիստ տարբեր են, հա։ Այսինքն կներես տոնային առումով ավելի հանգամանալից կերպով նախապատրաստել իր բղավոցները, ինքնատիրապետման կորուստը, դա նկատի ունես։ Չէ, որ ասում ես շուտ է հասունանում, այդ զայրույթը տոնային առումով ավելի հանգամանալից կերպով նախապատրաստել տոնային դիմախաղային առումով, այսինքն երևի դա նկատի ունես։ Այո, Դա արեցի։ Ես շատ լավ եմ զգում։ իրականում եւ սկզբում եւ վերջում ի վերջո այդպես բղավում է, շատ բարկացած է, դիմախաղը լավ օգտագործում է եւ սկզբում եւ վերջում, բայց այդ հոգեվիճակը խիստ տարբեր է սկզբում եւ վերջում։ Այսինքն ես վերջում տեսնում եմ լրիվ այլ կերպ այլայլված մարդ, արդեն որ հասել է դրան, հա, այդ process-ի 1 ժամվա ընթացքում հասել է ինչ-որ կետի, բայց կարծում եմ այդ հասնելու process-ը, որ պետքա կամաց զարգանար, մի քիչ շուտ է հասնում իր պիկին, հետո ինչ-որ պահի արդեն Դավիթ Հակոբյանը ըստ էության այդ բարկանալու process-ը իր կրկնվում է։ Մոնոտոն է դառնում, այսինքն զարգացման որոշ հատվածում ինքը արդեն ուղիղ գիծ է դառնում, այլ ոչ թե դեպի վեր ընթացող գիծ։ Այո։ Դա եթե մեր տերմինոլոգիայով ասենք, դրան ասում են գերխաղ։ Ու իրապես գերխաղային բռնկումներ լինում էին այս անգամ պարոն Հակոբյանի դեպքում, որովհետև երրորդ ընթերցանությունների հետևում առաջինի հետ հատկապես համեմատելիս իրոք գերխաղային աններ կան։ Մի փոքր, թեև որակը առանձնապես չի տուժում դրանից նրա դերակատարման։ Գերխաղ կարծում եմ ի սկզբանե կար, որն ինձ համար ընդունելի է այդ կոնցեպտի մեջ, հա, այսինքն հաշվի առնելով գրական հիմքը, հաշվի առնելով այն իրավիճակը, որ ստեղծվել էր, պայմանականությունը ընդունեցի գերխաղի, բայց այդ գերխաղի մեջ էլ զարգացում կար ի վերջո։ Իրենում գոռոց, բղավոց ի սկզբանե չի եղել, նա սկզբից ծափերին, ծիծաղներին, հիստերիկ, անտեղի ծիծաղներին հայացքով էր ստաստում, սկզբից զարմանում էր, հետո փորձում էր կիսասաստող հայացք ընդունել, հետո սաստող, բան sense ձայն արձակում մի փոքր, հետո է սկսում, ինչ ասացի, հետո արդեն ավելի բարձր տոնով, դա աստիճանական է տանում, բայց այդ կոկետությունը, չքմեղալից քայլվածքը ըստ թելադրանքի ռեմարկի, այդտեղ ընդունելի գերխաղ կա իհարկե, ինչը որ դու ասում ես, այ գոռոցների պարագայում, որ ասում ես հասունացումը շուտ եղավ, ինչ որտեղ արդեն մոնոտոն է դառնում նրա բղավոցները եւ զայրույթը, այ դա արդեն բռնախաղային բռնկումներն են։ Ճշգրտենք տերմինապես, որ հստակ լինի եւ շփոթ չլինի մեր դատողությունների եւ ընկալումների փոխանակումների մեջ։ Ուշադրություն։ Ահա, լուցկու 3 հատիկ։ Ինչ ապաչել։ Լուցկու 3 հատիկ։ Իհարկե ուսուցչի կերպարի զարգացման բեռը մեծապես ընկած է նաև աշակերտու դերակատարի Տաթև Ղազարյանի վրա, որովհետև նա իր հակազդումներով, նշածս հիստերիկ ծիծաղներով, անտեղի ծափերով եւ այլնով մոտիվացնում է խելագար խաղի մեջ մտած ծերուկին։ Նրա կերպարի հեռանկարի զարգացումն է մոտիվացնում նաև։ Ու Արման Նավասարդյանի եւ Դավիթ Հակոբյանի հետ միասին նրանք պրպտել եւ գտել են կերպարային այնպիսի վճիռ, որը հեղինակի տված կերպարային հատկություններին համապատասխան լինի։ Ինչ են արել։ Տվել են հարուստ ընտանիքի երեխան Բութը եւ Շատակեր Բանաձևի վրա կառուցելով հոգեբանական առանձնահատկությունները։ Այս աղջիկը 18 տարեկան աղջնակը ունի ագահորեն կուտակելու մոլուցք։ Դրա համար էլ նա միայն գումարել է կարողանում։
հանել ինչու, որովհետև գումարելու հետևանքով կամ գումարելու արդյունքում շատանում է ըստ էության։ Ու անկախ նրանից դա այս ձեռքերի շփումով նախապատրաստվող ստամոքսում ամբարվող ուտելիքի կուտակում է, վերացական քանակությունը թվերի կուտակում առարկաների։ Միայն ու միայն կուտակումը եւ գումարումն է կարող գումարած դրան։ Բազմապատկան աղյուսակը, որ գերշատացման գործողություն է, դա ամբողջ անգիր է արել։ Այսինքն ենթագիտակցաբար թե գիտակցաբար նա միայն այդ տեսակ գործողություններն է, այսպես ասած, ջանք ներդնում այդպիսի գործողությունների մեջ է դնում, հանումը չի կարողանում, իսկ բաժանման մասին, որը նույնպես նվազեցման է տանում եղած քանակի, խոսք անգամ չկա։ Սա է կերպարի հոգեբանական նկարագրի խարիսխը, ինչին էլ նրանք հետամտել են ու լավ բավական անշեղորեն խաղարկում են, հատկապես Տաթև Ղազարյանի պարագայում, եւ հիստերիկ ծիծաղներից անցումը խեղճացածության եւ ոգեվորությունը, գիտելիքի հանդեպ շահագրգռվածության տոնայնություն ներբերելը։ Լակտուչան միարա, ձակուլկաս, լրիվ, շանքած, բայն եկել եք հետ տարել, Ույս շարժեցոր ոտքերը, յորդ ինչ եք անում անդակար։ Իհարկե Տաթև Ղազարյանի համար ես գիտեի, որ նա որպես տաղանդավոր դերասանուհի ցանկացած դրության անմնացորդ տրվելու ներունակություն ունի, բայց որ այդ դրությունների ակնթարթային փոփոխությունը համընթաց կերպով սահուն անցումներ կատարելը, դա արդեն հոգետեխնիկական հմտությունների դրսևորում է, որովհետև նման տեմպի ներքուստ դիմանալը եւ բնականորեն օրգանիկ կերպով փոխակերպվելը ներքուստ, հոգեվիճակային փոխակերպում ապրելը, կրկնում եմ, հոգետեխնիկական հմտության արդյունք է։ Ավելացնեմ նաեւ, որ որքան էլ տարօրինակ թվա, կուտակման մոլուցք ունի նաեւ իր տեսակի մեջ ուսուցիչը։ Նա էլ բառային հումանիտար գծով կուտակման բառագիտության հնչյունների կուտակման մոլուցք ունի եւ տենդագին ձևով է ներկայացնում իր այդ գիտելիքները։ Այնպես է խոսում բառագիտության մասին, կարծես էպոսից հատված, այնպես է ճառում, հատված ասմունքի։ Ավելին պատահական չի, որ ամեն երկրի լեզուների մասին որ խոսում է, ամեն երկրի արտադրության դանակ ունի, ինքը դանակներ ունի, հավաքածու ունի եւ պահանջում է մարիից, աղախնից, որ դանակները բերի։ Այսինքն նա լեզուն որպես ինքնության սուր է ընկալում։ Սուր կամ նշտար։ Հիմարություն, հիմարություն, հիմարություն։ Ես ես կանչում եի որպեսի այստեղ բերեք իսպանական, նեոիսպանական, պորտուգալական, ֆրանսիական, արևելյան, ռումինական, սարդանապալական, լատինական եւ մնացած բոլոր դանակները։ Ու թեև ծափուցի ծաղը բերումով տանել չի կարողանում, երբ դիմացինը չափի զգացողությունը կորցնում է, բայց եւ այնպես ինքը ակնարկում, հուշում եւ զգուշացնում է, որ հնարավոր է ինքը չկարողանա չափը պահել։ Օրինակ մահվան մասին նա ակնարկներ, հուշումներ, զգուշացումներ անում է, ասում է գրեք միջև ձեր մահվան պահը, գրեք եւ հիշեք ձեր միջև մահվան պահը, ես պատասխանատու չեմ իմ արարքների համար, օրիորդ, այսինքն չեմ կարող վերահսկել խաղի ընթացքը, որովհետեւ ի վերջո ինքը խաղային կեցվածքի մեջ է եւ Արման Նավասարդյանն էլ հենց այդ խաղային մոտեցումն է ի սկզբանե ներկայացման սկզբում որպես պայմանաձև դնում։ Հիշում ես, երբ որ պետք է ուսուցչի մուտքը լինի, ասում է գրեթե ճղճղան ձայնով բեմագիրը, հեղինակի բեմագիրը ընթերցելիս, հետո նորից ավելի ճղճղան ձայնով, այսինքն դիգնակ եւ պարոնայք սա խաղ է։ Ի սկզբանե հայտը տված է պայմանաձևային։ Թե ինչպիսի խաղ վերջում կիմանանք։ Այն պահին, երբ որ սպանված աշակերտուհին ձեռքով սեղանին հարվածելով կազդարարի հաջորդ զոհի աշակերտական տեսքով հաջորդ զոհի գալուստը ու լռության մեջ է խաղը պայմանակերպվում, դա շատ կարևոր է, հանդիսատեսի մտածումներում տալով ինքնորոշումը, գաղափարահուզական հասցեն այն հարցի ով է հաջորդը։ Սա նաև հեղինակն է այդպես տալիս, որ լռություն թակոց, լռության մեջ թակոց, որ հանդիսատեսի, ընթերցողի հուզամտածական շերտերում
բերի հավերժական պերիպետիայի այդ շրջապտույտը, քանի որ սյուժեն ըստ էության հենց շրջանաձև սյուժեի տրամաբանությունը դա է եւ նա շրջանաձև սյուժե տալով դա է մեզ մատուցում։ Այսինքն այդ հավերժական պերիպետիայի եւ դրանից ձերբազատվելու փորձի զգացողությունը բերի։ Ի վերջո աբսուրդի դրամա է։ Ուրիշ բան նա չի կարող մատուցել եւ վերջնանպատակը ուրիշ բանի չի կարող ծառայեցնել։ Այս տեսակ գաղափարի պետք է ծառայեցնել, ըստ որի կա հավերժական պերիպետիա, դժբախտությունից անցում երջանկության եւ երջանկությունից անցում դժբախտության, որովհետեւ աշակերտուհին էլ ունենում էր ուրախության պահեր եւ ճնշվածության, աստիճանաբար ընկճվածության պահեր ուսուցչի գրողների բարոյական հոգեբանական ճնշումների հետևանքով։ Սա է ամբողջ ըստ էության։ Մի խոսքով, բացի այդ հարցից, միաժամանակ այդ լռության մեջ այդ թակոցով արկախվում է նաև, որ ով է հաջորդը։ Հումանիստական բնական հակազդեցությունը հանդիսատեսի մտածումներում թող գնա, որովհետև բոլորն է պատկերացնում են ինչ է լինելու ճակատագիրը եկողի հավանական աշակերտուհու։ Թող ու գնա, տարօրինակ մեքենա, թող ու գնա, տարօրինակ մեքենա, ես եկեմ ուսում քեզ համար, դու չես հասկանում իմ լեզուն, դու չես հասկանում իմ լեզուն, ես եկեմ ուսում քեզ համար, թող ու գնա, տարօրինակ մեքենա